Բարև ձեզ, եթերում հրապարակային շաբաթն է։ Այս շաբաթ մենք բոլորս տագնապած էինք և ունեինք դեժավյուի զգացում։ Կարծես թե 6 ամիս հետ էր գնացել ժամանակը։ Աշնան զգացողությունները, աշնան իրադարձությունները նորից զգացնել տվեցին իրենց և մենք բոլորս սկսեցինք զգալ օդում նոր պատերազմի շունչը։ Երբ մայիսի 12-ին վաղ առավոտյան մեզ լուրեր հասան, որ գիշերվա մթիկ հողի տակ թշնամին անցել է սահմանը և եկել մի քանի կիլոմետր առաջ է եկել ու հասել Սև լիճը գրավելով հասել է Իշխանասարի մերձակայքին, մի պահ չհավատացինք, որ հնարավոր է նման բան։ Մեզ թվում էր, թե մենք արդեն հաղթահարել ենք պատերազմի և հակառակորդի հետ շփումների այդ փուլը և հիմա մտել ենք ավելի խաղաղ ստեղծարար փուլ։ Պարզվեց, որ ոչ, բոլոր այն մարդիկ, որոնք զգուշացնում էին, որ Արցախը դա միայն սկիզբն է և Արցախը կորցնելուց հետո վտանգը ավելի է մոտենալու մայրաքաղաքին, որ հաջորդը Սյունիքն է լինելու թշնամու դեմ կանգնած բացեի բաց։ Մենք չէինք հավատում, բայց պարզվեց, որ դա իրականություն էր։ Հրապարակը առաջիններից մեկը արձագանքեց այդ իրադարձություններին և մենք մի քանի ժամ շատ հետևողական աշխատանքից հետո այդ ինֆորմացիան հաղորդեցինք մեր ընթերցողին, մեր հրապարակ.am կայքում, բայց պարզվեց, որ ինֆորմացիան հաճելի չէ ոչ իշխանություններին, ոչ էլ նույնիսկ շարքային քաղաքացիներին։ Մայիսի 12-ի ողջ օրը մինչև գրեթե երեկոյան ուշ ժամ, երբ ավարտվեց անվտանգության խորհուրդը, պատկան բոլոր մարմինները հերքում էին այդ տեղեկատվությունը և սպառնալիքներ էին հնչեցնում լրատվամիջոցների ու լրագրողների հասցեին։ Ավելին ասեմ ձեզ, մեր հեռախոսը չէր դադարում, մեր ֆեյսբուքյան կայքը չէր անընդհատ նամակներ էր ստանում, մեզ անընդհատ սպառնում էին, նույնիսկ շարքային քաղաքացիներ, որ դուք սուտ եք տարածում, որ դուք խուճապ եք ստեղծում երկրում, որ դուք ապատեղեկատվություն եք տարածում։ Եվ ընդամենը երեկոյան, երբ անվտանգության խորհրդի նիստը ավարտվեց և անձամբ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ավելի քան 3,5 կիլոմետր թշնամին ներխուժել է մեր սահմանները, միայն այդ ժամանակ բոլորը հանգստացան և լռեցին մեր բերանը փակողներ այդ օրվա ընթացքում։ Ինչ է տեղի ունեցել, ինչու է Հայաստանի սահմաններն այսքան խոցելի և ինչպես է պատահել, որ մի ամբողջ գիշեր թշնամի մի զորախումբ տարբեր տվյալների համաձայն 200-250 հոգի կարողացել են ներխուժել, հասնել բավականին առաջ գալ, հասնել մեր բնակավայրերին և գրավել Սև լիճը, որը կյանքի աղբյուր է, որ Սիսիանի ոռոգման ջուրն է մատակարարում և խմելու ջուր է տալիս, գրավել ճանապարհները, գրավել հողատարածքներ։ Ինչպես է պատահել, որ մեր բանակը, մեր սահմանապահ զորքերը, մեր տեղական իշխանությունները այդքան ուշ են իմացել, ընդամենը մի հովվի ահազանգի շնորհիվ։ Մենք բազում հոդվածներ ենք պատրաստել այս շաբաթվա ընթացքում, զրուցել ենք տարբեր մարդկանց հետ, բնականաբար խոսել ենք Սյունիքի համայնքապետերի հետ, խոսել ենք զինվորականների հետ, նախկին և ներկա և փորձել ենք հասկանալ, թե ինչումն է խնդիրը և ինչպես պետք է դուրս գա այս վիճակից Հայաստանը։ Հենց առաջին օրը ևեթ մենք հրապարակում ունեցանք այն մասին, որ կարող ենք արդյոք ենթադրել, որ Հայաստանը դադարել է լինել ՀԱՊԿ անդամ, Հավաքական անվտանգության պայմանագրի անդամ պետությունները ունեն պայմանագիր, համատեղ պայմանագիր, որով պետք է պաշտպանված լինեն ցանկացած ոտնձգություններից։ Եվ մենք անգամ կապվեցինք ՀԱՊԿ-ում մեր ներկայացուցիչ Վիկտոր Բիագովի հետ, որը հրաժարվում էր պատասխանել մեր հարցերին և ընդամենը մեր զանգից մի քանի ժամ հետո հայտարարություն տարածեց այն մասին, որ ՀԱՊԿ-ի նիստում ինքը խոսել է այս սահմանային միջադեպերի մասին։ Սյունյաց համայնքապետերը մեզ հետ զրույցներում ներկայացնում էին իրավիճակը և ասում էին, որ իրենք պատրաստ են պաշտպանել սահմանը, որ իրենք
զինվում են այս օրերին, կամավորական ջոկատներ են ստեղծում եւ կարող են հետ շպրտել թշնամուն, բայց գիտեք, սա համայնքապետերի խնդիր չէ եւ որևէ համայնքապետ, որևէ տեղական մասշտաբի չինովնիկ կամ պաշտոնյա չի կարող իր վրա վերցնել նման պատասխանատվություն եւ հակառակորդին հակահարված տալ։ Դա պետության խնդիրն է եւ երբ պետությունը զլանում է իր պարտականությունները կատարել, երբ իշխանությունը հանգիստ նստած սպասում է դեպքերի զարգացումներին եւ ընդամենը կոչեր է անում, որ հեռանա թշնամին, մենք ունենում ենք նման իրավիճակ։ Սյունիքում ծավալվող դեպքերի հետ կապված մեր դեժավյուի զգացումը ուժեղանում էր ոչ միայն այն պատճառով, որ մենք մի ամբողջ օր մեզ սուտ էին հրամցնում եւ փորձում էին հերքել փաստացի իրողությունները, այլև այն պատճառով, որ կարծես թե պետական կառույցները, դիվանագիտական եւ այլ խողովակները չէին աշխատում եւ ընդամենը 2 օր այդ դեպքերից հետո միայն իշխանությունը անվտանգության խորհրդում քննարկեց այդ հարցը, որոշեց դիմել ՀԱՊԿ-ին, բայց ոչ թե օգնության, այլ ընդամենը խորհրդատվություն ստանալու պահանջով, սկսեցին հեռախոսազանգեր տեղի ունենալ Ռուսաստանի եւ եվրոպական տարբեր երկրների ղեկավարների, արտաքին գործերի նախարարների հետ եւ կարծես թե մեծ դժվարությամբ, ճռնչալով պետական մեքենան սկսեց աշխատել։ Այս օրերին մեր հարցազրույցների հերոսները, ես արդեն ասացի, որ մեր համայնքապետերն էին Սյունիքի, մարզպետն էր Սյունիքի, որը դեպքերի առաջին օրը տեղյակ չէր նույնիսկ, որ թշնամին անցել է սահմանը եւ միայն կեսօրից հետո մեր զանգից հետո իմանալով, որ այդպիսի իրադարձություններ են տեղի ունեցել, փորձել էր հասկանալ, թե ինչ է կատարվում Սիսիանի մատույցներում։ Սյունիքի դեպքերի հետ կապված մեր հարցազրույցների շարքում ես առանձնացրել եմ սիսիանցի նկարիչ, Հեղափոխական դաշնակցության անդամ Աշոտ Ավագյանի հարցազրույցը, ով եւ մարտիկ է, ռազմի դաշտում կռված մարդ է եւ նաեւ արվեստագետ է, Սիսիանում բնակվող նկարիչը բավականին հետաքրքիր հարցազրույց է տվել մեր Սոնա Ադամյանին, առաջարկում եմ մի փոքրիկ հատված լսել այդ հարցազրույցից։ Նախ մեր զինվորները մեր տարածքների համեմատ քիչ են, որովհետև 3 անգամ մեծացել է սահմանակիցը, եւ չի լինում այսպիսի բան, որ քիչ թվականակով կարողանաս մեծ տարածություններ պահել։ Երկրորդ, պետությունը ոչ մի պատշաճ քայլ չի արել այս 6 ամսվա ընթացքում, որպեսզի ամրակայվեն մեր սահմանները։ Շատ քիչ բան է արվել։ Ես կոնկրետ մեր հատվածի մասին եմ խոսում։ Մի փոքր ճանապարհ է բացվել վերև բարձրանալու համար ու վերջ։ Բնական է, որ նրանք էլ պիտի գային ու նստեին։ Ի տարբերություն մեզ, ադրբեջանցիները շատ լավ աշխատում են կոմունիկացիաների հետ կապված, ինչ անհրաժեշտ է անում են։ Մինչդեռ քո երկիրը ոչինչ չի արել, որ նրանք չգան, իսկ նրանք գալու են։ Այդ թվում մեր կողմեր, չնայած տղերքը կանգնած են այդ հատվածներում։ Մենք նաև զրուցել ենք Պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանի հետ։ Նա իր բնույթին հավատարիմ, բավականին մեղմ եւ հավասարակշիռ պատասխաններ է տվել, սակայն չի խուսափել նաև գնահատականներ հնչեցնելուց։ Լսենք մի հատված այդ հարցազրույցից։ Ամենավատը գիտեք ինչն է լինելու։ Եթե հետագայում իրական սահմանազատում լինի եւ մենք գանք այն համոզման, որ այդ դիրքի տարածքը մերն է, շատ դժվար է հետո լինելու հակառակորդին ադրբեջանցուն այդ դիրքից հանել եւ հետ շպրտել։ Թեկուզ որ սահմանազատմամբ դա լինի մեր սահմանը։ Դրա համար այսօրվա իշխանություններն իրենց աշխատանքի ամեն մի կետի, մեր տարածքի յուրաքանչյուր սանտիմետրի համար պետք է պայքարեն։ Իսկ իրենք մատների արանքով են նայում եւ ոտքի վրա են ղեկավարում մեր երկիրը։ Չնայած իրավիճակը այսպես շիկացել է եւ սահմանի վրա թշնամին կուտակումներ ունի, նույնիսկ մենք տեղեկացանք, որ հակաօդային պաշտպանության ուժեր են կուտակվում սահմանամերձ տարածքում եւ ադրբեջանցիները երկարատև բանակցություններից հետո հրաժարվում են լքել այդ տարածքը, որը եկել են եւ ապօրինաբար զավթել են, բայց մեր երկրի իշխանությունները շարունակում են զբաղվել ընտրություններով։ Նույնիսկ արտաքին վտանգները նրանց զերծ չեն պահում նախընտրական քարոզարշավից եւ քվեներ բերելու, վերարտադրվելու այդ ցանկությունից։
Այս շաբաթ մենք ընդ որում նման իրավիճակ է տիրում ոչ միայն մայրաքաղաքում եւ մյուս համեմատաբար խաղաղ մարզերում, այլ նաեւ հենց Սյունիքում։ Մենք այս շաբաթ անդրադարձել ենք Տաթև համայնքում տեղի ունեցող իրադարձություններին։ Այս համայնքը ուշագրավ է նրանով, որ կես տարվա ընթացքում, վերջին ամիսների ընթացքում 2 անգամ խոշորացված համայնքի համայնքապետի ժամանակավոր պաշտոնակատար է նշանակվել։ Փետրվարի 20-քանիսին մի պաշտոնակատար էին նշանակել մարզպետի կողմից, սակայն պարզվում է, որ այդ պաշտոնակատարը չի արդարացրել իշխանությունների հույսերը եւ որոշել են, որ նրան պետք է փոխարինեն։ Ավելին, մարզպետի հրահանգով մարդիկ են ուղարկվել այդ տվյալ համայնք, Տաթև համայնք եւ տհաճ խոսակցությունից հետո, երբ պարզվել է, որ համայնքապետը Նիկոլ Փաշինյանի կողմնակիցներից չէ, մարզպետը հրահանգել է ծեծի ենթարկել նրան։ Մենք զրուցել ենք համայնքի բնակիչների, համայնքի ժամանակավոր պաշտոնակատարի, նախկին ժամանակավոր պաշտոնակատարի հետ եւ փորձել ենք հասկանալ, թե ինչումն է բանը։ Բոլոր տվյալները խոսում են այն մասին, որ իշխանությունը շատ ավելի կարևորում է իր վերարտադրությունը եւ հունիսի 20-ի ընտրությունների արդյունքները, քան մեր երկրի սահմաններին տեղի ունեցող դեպքերը։ Որքան էլ մենք զբաղված ենք Սյունիքում տեղի ունեցող իրադարձություններով, ամեն դեպքում երկիրը մտել է նախընտրական փուլ եւ ընդամենը մի 30 քանի օր հետո մենք կունենանք ընտրություններ, եթե իհարկե ֆորս մաժորային իրավիճակ չառաջանա երկրում։ Եվ մենք այս շաբաթ նաև անդրադարձել ենք ընտրությունների թեմային։ Ներկայացրել ենք որոշ ցուցակների կառուցվածքը, նոր անուններ ենք հրապարակել, նախընտրական կրքերին ենք անդրադարձել եւ կարծում եմ ամենակարևորը ներկայացրել ենք, թե ընտրողը ինչպես պետք է իրեն պահի ընտրությունների ժամանակ։ Մի հոդվածով մենք փորձել ենք հասկանալ, թե ինչ վտանգներ է իր մեջ պարունակում այս ընտրությունները եւ ինչով պետք է մարդիկ առաջնորդվեն։ Ըստ էության ամենամեծ վտանգն այն է, որ մեզ սպառնում է շատ ցածր մասնակցություն։ Ըստ որոշ գնահատականների, որոշ փորձագետների գնահատականների, մենք այս անգամ կունենանք 40%-ից ոչ ավելի ընտրողների մասնակցություն։ Այստեղ իր դերը կխաղա եւ ընտրողների, քաղաքացիների հիասթափությունը, հուսահատությունը եւ ինչ որտեղ պատերազմի հետևանքները մեր երկրում այս խառնաշփոթ քաոսային վիճակը նույնպես իր ազդեցությունը կունենա։ Եվ նաև դեր կխաղա այն, որ մարդիկ նորից փրկիչներ են փնտրում եւ ուզում են, որ հայտնվեն նոր, անհայտ եւ էտալոնային տեխնացուներ։ Այդպիսի տեխնացուներ բնականաբար չեն լինելու, մեր ընտրությունների ներկապնակը կազմված է լինելու ներկա իշխանություններից, նախկին իշխանություններից եւ որոշ ուժերից, որոնք հավակնում են զբաղեցնել երրորդ ուժի սանդղակը, պատուհանը։ Երրորդ ուժի հավակնորդներն իհարկե շատ են, բայց նաեւ պետք է զգուշանալ։ Մենք մեր հոդվածներից մեկում զգուշացրել ենք ընթերցողին, մեր ընտրողին, որ շատ մեծ է հավանականությունը, որ եթե դուք անցողիկ շեմը չհաղթահարող ուժին տակ ձեր քվեն, այդ քվեն կփոշիանա, ավելին, այդ քվեն կգնա հենց այն ուժին, որին դուք չեք ուզում քվեարկել։ Իսկ դա նշանակում է, որ պետք է ընտրողը ռեալ հաշվարկ անի, ովքեր շանս ունեն մտնելու խորհրդարան։ Ինչպես անել, որպեսզի քո ձայնը տաս 5%-ից ավելի քվե ունեցող քաղաքական ուժին, որպեսզի այդ ձայները չփոշիանան։ Հիշեցնենք նաև, որ փոշիանալը դա նշանակում է, եթե 5%-ից պակաս է տվյալ ուժի հավաքած քվեների քանակը, ապա այդ տոկոսները, այդ քվեները բաշխվելու են խորհրդարան անցած ուժերի վրա։ Մեր դիտարկումներով այս անգամ խորհրդարան կանցնեն 4-ից 5 քաղաքական ուժ եւ մի տարբերությամբ 18 թվականի համեմատ, որ անցողիկ շեմի համար անհրաժեշտ քվեների քանակը ըստ ամենայնի ավելի ցածր կլինի, քան 2018 թվականին էր։ Այնպես որ առաջարկում ենք
ձերքվեն տակ ռեալ շանս ունեցող կուսակցություններին, այլ ոչ թե նորաթուխ, անհայտ փրկիչներին։ Կան որոշ թեմաներ, որոնց հրապարակը եւ մասնավորապես ես նախընտրում եմ ավելի հաճախ անդրադառնալ։ Դրանցից մեկը, եթե հիշում եք, դա դատական համակարգն է, որին շատ հաճախ եմ անդրադառնում, քանի որ համարում եմ, որ դատական համակարգը կարող է լինել այն սպեղանին, այն միջոցը, այն խողովակը, որի միջոցով կարող է առողջանալ մեր երկիրը եւ մեր հասարակությունը։ Երկրորդ թեման, որ ես շատ կարևորում եմ եւ պարբերաբար անդրադառնում են մեր լրագրողները, ինչպես նաեւ ես այս հաղորդման ժամանակ, դա Երևանի պետական համալսարանն է եւ իր շուրջ ծավալված իրադարձությունները։ Մանն այն է, որ ուղիղ 2 տարի առաջ, երբ այս նորաթուխ իշխանությունները սկսեցին պայքար նախկին ռեկտոր Արամ Սիմոնյանի դեմ, ընդ որում Արամ Սիմոնյանի դեմ ամենից շատ հոդվածներ, հրապարակումներ արած լրատվամիջոցը հավանաբար հրապարակն է եղել նախկինում եւ մենք երբեք հիացած չենք եղել իրենով որպես ռեկտորի, բայց մենք կարծում էինք, որ այդ վայրագ մեթոդները, որ կիրառվում են Արամ Սիմոնյանի դեմ, երբ ուսանողական ինչ-որ կազմակերպությունների միջոցով ակցիաներ էին անում նրա աշխատասենյակի շեմին, երբ նրա տակից աթոռն էին խլում, դա պատիվ չէր բերում ոչ մեր երկրին, ոչ էլ մայր բուհին։ Եվ առհասարակ բուհական համակարգի կրթության ոլորտի բարձրագույն կրթության հանդեպ ուշադրությունը նաև այն ցուցիչներից է, թե պետությունը ինչպես է վերաբերվում իր ապագա սերնդին, իր երիտասարդների կրթությանը։ Երևանի պետական համալսարանում, ուրեմն մեծ դժվարությամբ հասան այն բանին, որ ռեկտոր Արամ Սիմոնյանը հրաժարական տվեց, սակայն պարզվեց, որ ռեկտորի հարմար թեկնածու իշխանությունը չունի եւ 2 տարի շարունակ դեգերումների մեջ են, փնտրում են մարդիկ, փորձում են օրենքը հարմարեցնել, որպեսզի իրենց ուզած մարդկանց նշանակեն ռեկտոր, սակայն պարզվեց, որ դա այդպես հեշտ չէ։ Ավելին, ժամանակի ընթացքում Երևանի պետհամալսարանի հոգաբարձուների խորհուրդը ըստ էության կաթվածահար եղավ եւ այսօր մենք ունենք արդեն լուծարված, կարելի ասել լուծարված խորհուրդ, որը չի գործում։ Բացի այդ, իշխանությունը ձեռնամուխ է եղել հոգաբարձուների խորհրդի ձևավորման նոր կարգ ձևավորելուն, կազմելուն, որից հետո արդեն հնարավորություն կունենա իր ցանկացած մարդկանցով կազմել հոգաբարձուների խորհուրդ, ապա նշանակել իր ուզած ռեկտորին եւ առհասարակ թելադրել բուհական ներքին կյանքը ամբողջությամբ։ Սա աշխարհում տիրող բուհական ինքնավարության կանոնների խիստ ոտնահարում է եւ մեր իշխանությունները փաստորեն մեծ հետընթաց կարձանագրեն, եթե գնան այս ճանապարհով։ Մենք 2 հարցազրույց ենք արել այս շաբաթ Երևանի պետհամալսարանի հետ կապված թեմաներով։ Մեկը իրավագիտության ֆակուլտետի երկարամյա դեկան Գագիկ Ղազինյանի հետ, մյուսը արևելագիտության ֆակուլտետի դեկան Ռուբեն Մելքոնյանի հետ։ Իդեպ ասեմ, որ Գագիկ Ղազինյանը նախկինում էր ռեկտորի թեկնածու, իսկ Ռուբեն Մելքոնյանը վերջին շրջանում էր ռեկտորի թեկնածու։ Երկուսն էլ բացասաբար են վերաբերվում այն փոփոխություններին, որ իշխանությունը ձեռնարկել է ԵՊՀ-ի նկատմամբ եւ իրենց խիստ գնահատականներն են հնչեցնում, զգուշացնելով, որ այդպես հեշտ չի լինելու վերջին փոփոխությունները անցկացնելը։ Իդեպ հիշեցնեմ նաեւ, որ Բարձրագույն կրթության եւ գիտության մասին վիճահարույց օրենքը, որը վերջին 1 տարվա ընթացքում շատ քննադատվեց, Հանրապետության նախագահի կողմից վիճարկվել է Սահմանադրական դատարանում եւ այդ օրենքը դեռևս ՍԴ-ն պետք է դնի քննության ու իր կարծիքը հայտնի, արդյոք այն հակասահմանադրական է, թե համապատասխանում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը։ Այժմ լսենք փոքրիկ հատվածներ Գագիկ Ղազինյանի եւ Ռուբեն Մելքոնյանի հարցազրույցներից։ Նպատակը ուղղակի ունենալ հոգաբարձումների խորհուրդ, որը կընտրի իրենց ուզած անձին։ Պաշտոնակատար թե հիմնական ռեկտոր ոչ մի նշանակություն չունի։ Կարևոր է վերահսկողություն առաջին հերթին ԵՊՀ-ի նկատմամբ։ Ես պատահաբար չասացի այդ համընկման մասին։ ԵՊՀ ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարի հրաժարականի դիմումի եւ հոգեբարձումների 15 անդամների հրաժարականի դիմումի
Եթե համընկնումը պատահական է, նման բան չի լինում։ Զգացիք, թե ինչքան դժգոհ էին համալսարանականները, ինչքան կասկածներ ունեին։ Ուղղակի Դումանյանը իր ոճով փորձում էր։ Ես նախ ցավում եմ, որ պարոն Դումանյանը համալսարանականից արագ դարձավ կառավարության ներկայացուցիչ եւ բյուրոկրատական չինովնիկին հատուկ բացասական որոշակի ատրիբուտներ է ձեռք բերել։ Երկար տարիներ լինելով ԵՊՀ աշխատակից, ենթադրվում էր, որ նա ԵՊՀ-ի հանդեպ ավելի սրտացավ վերաբերմունք պետք է դրսևորի, բայց նրա ելույթում այնքան հակասող եւ դեմագոգիայի տիրույթում գտնվող մտքեր կան, որ դրանց միանշանակ մեկնաբանումը շատ դժվար է։ Վերջում ուզում եմ նորից անդրադառնալ Սիսիանում ծավալվող իրադարձություններին։ Երեկվանից մեր պետական տարբեր այրեր, նաև փոխվարչապետ Տիգրան Ավինյանը մեկնել են Սյունիք եւ փորձում են հարթել այս իրավիճակը, բանակցություններ են ընթանում մեր զինվորականների, ռուս խաղաղապահների եւ ադրբեջանցիների ներկայացուցիչների միջև։ Նախորդին 5 ժամից ավելի տևած բանակցությունները սակայն ավարտվել էին անարդյունք, իսկ մեր իշխանությունները բավարարվեցին ընդամենը կոչեր հղելով, որ պետք է ամեն ինչ վերադառնա ելման դրություն։ Մեզ հասած տեղեկություններով ադրբեջանցի զավթիչները շատ կոշտ պահանջներ են դնում մեր իշխանությունների առաջ։ Մասնավորապես, ըստ որոշ չճշտված լուրերի, նրանք պահանջում են, որպեսզի Սև լճից իրենց հեռանալու դիմաց մենք զիջենք որոշ հատվածներ Տավուշում, Գորիսում, Վարդենիսում, նույնիսկ խոսք է գնում, որ Տիգրանակերտի հետ կապված են ինչ-որ քննարկումներ գնում։ Մեր իշխանությունները իրենց սովորույթի համաձայն թաքցնում են այդ բանակցությունների բուն բովանդակությունը եւ մենք ըստ էության ինֆորմացիան ստանում ենք մեր աղբյուրներից եւ դա ճշտելու հնարավորություն գրեթե չունենք։ Սակայն քանի որ մեր աղբյուրները համառ պնդում են այս լուրերի վրա, մենք երբեմն նաեւ որոշում ենք այդ չճշտված տեղեկությունները հաղորդել հասարակությանը։ Խնդիրն այն է, որ 44 օրյա պատերազմի ընթացքում այդ ստի, կեղծիքի չափաբաժինը այնքան մեծ էր եւ դա այնքան մեծ հետևանքներ ունեցավ մեր երկրի ճակատագրի համար, որ մենք այսօր նախընտրում ենք մի փոքրիկ թեկուս սխալ թույլ տալ, բայց ամեն դեպքում մեր պարտքն ենք համարում մեր ստացած տեղեկությունները փոխանցել հասարակությանը։ Հուսանք, որ բանակցությունները այնուամենայնիվ կունենան իրենց դրական ելքը եւ հաջորդ շաբաթ մեր հաղորդման ժամանակ մենք կկարողանանք խոսել արդեն այն մասին, որ Հայաստանի սահմանները խաղաղ են եւ ոչինչ չի սպառնում սահմանամերձ բնակչության կյանքին։ Այսօր այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ։